Auf hier wird Kaschowawat mit aller Stärke erkannt. Ist Raha. Kocht. Ganz sorry für den Ballister. Die denken, können ein paar gehen. Also, da haben wir mehr mal wisst. Ja, wo kannst du dann? Ah, na, du hast das für Sackein. Du hast wahrscheinlich auch an Michael Gündaka hier, weißt du. Na, rein, ja, nicht. Pantrell. Depp, die ganze Sari da passen. Bakalian. Herwitz, Harvard, Sackein. Harvard, Bob. Bakayoko, Gündakov. Herwitz, Harvard. Ranyan. Փոխանցում է կատարում Ալեքսին բարձրից փոխանցում սակայն Մկոյան Հերդից հարված գրեթե կիսադաշտից Բակալյան Ստանոևիչ հետ պարկես գնդակը և Ձյանը Շիրակը շանակում է գրել Ստանոևիչ հարված և Մարն է գնդակի մոտ, բարձրից փոխանցում, հիանալի հարված այստեղ վարդ Ավանդավոյան, հիանալի խարգում գնդակը շիրակի վուտբոլիսները, Ստանոևիչն է փոխանցում, այստեղ հիանալի խաղաց ուդոն, սակա Եվ այստեղ վտանգավոր կարող է ստացվել, իսկ ահա Գեգամ Հարությունյանի հարվածում եք, առաջին վտանգավոր պահը, այս խաղում Բանում է գնդակը խլել Յուսպաշյանը, ուսոնդա, որոշում է ինքն են հարվածել և Վեմար, հերվից հարված և այստեղ բավականին ուժեղ ստակավոր Վեմարի մոտ և Անատոլի Այվազովը չեր սպասում այդ։ Կամբիլյան, հարված և Նեմրիչ և առաջ փոխանցում դեպի խաղանկերները, կարող է վտանգավոր ստացվել, Մուսոնդան է գնդակով, սակայն մինչ այդ դիտեն կրկնապատկերը նախոր դրվակի, այժմ Շիրակն են գրոհում, Ստանոևիչ, կարողանում է շրջանցել Արաք Խաչատրյանին, փոխանցում, սակայն Առաջինը գնդակին հաս մեկ անգամ դիտենք Ստանոևիչի գեղեցիկ անցումը շատ հեշտությամբ անցավ մրցակցին, իսկ ահա շարժվում է առաջ և հերթական անհաջող փոխանցումը Մուսոնդայի կողմից, սակայն գնդակը շանակում մնա Գանձասարի ֆուտբոլիստների մոտ, վստահ այստեղ գործում Յուսպաշյանը և նրա հերվից հարվածը, որոշում է առաջ շարժվել, փոխանցում Գեգամ Հարությունյանին, բարձրից փոխանցում և Հերացնում է այն Հարկում է գնդակը Բարձրից փոխանցում Հայկ Իշխանյանի հարվածում է և միայնակ էր Գանձասարի պաշտպանը սակայն նրա հարվածը բար ավարտին մոտենում Եվ վերջ մրցավարը ազդարում է հանդիպման ավարտը Շիրակ Գանձասար 0-0 Այսքանով ավարտում ենք մեր հեռարձակումը Ստեսյու